Քանի որ Նիկոլ Փաշինյանը այդպես էլ չի աճել դեղին մամուլի ցածր օրակ, ցածր մակարդակի լրագրողի աստիճանից։ Իրենք ամենաէժանագին չեն կարող գեներացնել ավելի խելացի միտք։ Իրենք ասում են այսպես, պարզ է, չէ՞, որ այդ ժանդարմերիան արևմտյան որ գալիս է, իրենք չեն գալիս Հայաստանի Հանրապետության առաջնագիծը դիտարկելու, իրենք գալիս են դիտարկելու, թե այստեղ ռուսներն ինչ ունեն։ Գալիս են նաև դիտարկելու, դուք վստահ եք, որ դրանց մեջ չկան օրինակ թուրքեր։ Իհարկե ոչ։ Գալիս են դիտարկելու, թե մենք ինչ ունենք։ Երբ որ վերջերս երկիր թերթը մի բացահայտում էր արել, ըստ որի Հայաստանի Հանրապետության Սիսիան Քաջարան 60 կիլոմետրանոց ավտոճանապարհը պիտի կառուցի թուրքական Քալըն ընկերությունը, իսկ Քալընի սեփականատեր Քալընը հենց նրա անունով է, Էրդողանի մոտ ընկերն է եւ այսօր կառուցում է նաեւ Շուշի գնացող ճանապարհը, մեզ համար արդեն պարզ է դրա նպատակը որն է։ Այնտեղ տեղակայվում են թուրքական գործակալներ, թուրքական նաեւ տեսալսողական սարքեր, որ դու երբեք չես հայտնաբերի, եւ նրանք հստակ իմանալու են, թե քո երկրի խորքում դու ինչ ես իրականացնում, ինչպիսի անվտանգային կառույցներ ունես եւ այլն եւ այլն։ Ով է դրա պատասխանատուն։ Իհարկե պատասխանատուն Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Ինչու է այդպես անում, որովհետեւ երկու տարբերակ կա՝ կամ դեբիլ են, կամ դավաճան են։ Ես կարծում եմ, որ դեբիլ դավաճաններ են դրանք, ուրիշ ոչ մի բան։ Կներեք, այդ մի քիչ ոչ եթերային արտահայտություն է, ուրիշ բառով, երբ որ ասես, մարդիկ գուցե չհասկանան, էլի։ Այսինքն, այս մարդիկ քանի որ ուղեղ չունեն, իրենք չեն հասկանում հայրենիք, պետություն, պետականություն։ Իսկ քանի որ չեն հասկանում, վաճառում են այն, ինչից չես հասկանում, եթե սիրել չգիտես, չես կարող սիրել։ Եթե նվիրվել չգիտես, չես կարող սիրել։ Եթե հայրենիքի գիտակցում չունես, չես կարող հայրենիք ունենալ։ Սա է խնդիրը։ Հետևաբար դեբիլ դավաճան։